Պաշտոնական Երևանը կողջունի Եվրասիական տնտեսական միությանը Ադրբեջանի անդամակցությունը կամ դիտորդի կարգավիճակ ստանալը, եթե Բաքուն վերացնի Հայաստանի շրջափակումը ու դադարեցնի ճշնամական գործողությունները։ Այսօր կառավարության նիստից հետո լրագրողների այդ ճեպազրույցում հայտարարեց փոխարտգործ նախարար Շավարժ Քոչարյանը։ Ադրբեջանի ԵՏՄ կազմում լինելը նշանակում է պահպանել Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագրի այն հրույթը, որ նույնիսկ դիտորդը, ոչ միայն անդամը, նույնիսկ դիտորդ պետությունը պետք է որևէ քայլեր չձեռնարկի ի վնաս անդամ պետությունների կամ ընդհանուր առմամբ Եվրասիական տնտեսական միության։ Դա ենթադրում է, որ եթե Ադրբեջանը ցանկանում է այս կամ այն ձևի մոտենալ Եվրասիական տնտեսական միությանը, նա պետք է այդպիսի քայլեր չձեռնարկի։ Իսկ բավական է, եթե մենք խոսում ենք տնտեսական դաշտից, բավական է հիշել մի բան, որ ինքը շրջափակում է Հայաստանը, ակնհայտ է, որ դա գործողություններ են, որոնք ուղղված են ի վնաս անդամ պետության շահերի։ Դրա համար ուղղից եմ կրկնում, Եվրասիական տնտեսական միության միանալը կամ դիտորդ դառնալը մեր կողմից էլ ողջունելի կլինի, եթե Ադրբեջանը կատարի այն պարտավորությունները, որը սահմանված են թե դիտորդ, թե անդամ պետության համար։ Իսկ դա նշանակում է, որ ինքը պետք է շրջափակումը վերացնի, դա նշանակում է թշնամական գործողություններ չիրականացնել Հայաստանի հետ, դա նշանակում է վերջ տալ հայեցածությանը։ Նոյեմբերի 25-ին գտնվելով Բաքվում Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, պատասխանելով ԵՏՄ-ին Ադրբեջանի հնարավոր անդամակցությանը վերաբերող հարցին, ասաց. Մեջբերում եմ, Եվրասիական տնտեսական միությունը հանդիսանում է ինտեգրացիոն բաց միություն, որևէ մեկին չենք հարկադրում անդամակցել այդ կազմակերպությանը, ներկայում քննարկվում է կազմակերպությանը Տաջիկստանի անդամակցության հարցը, դիմումներ ենք ստանում նաև ԱՊՀ անդամ չհանդիսացող երկրներից, շատ ուրախ կլինենք Ադրբեջանին ևս տեսնել այդ կառույցում, մեջբերման ավարտը։ Բաքվից Լավրովը ժամանել էր Երևան և այստեղ արտգործնախարարն Ալբանդյանի հետ ասուլիսի ժամանակ հայտարարեց, Ղարաբաղյան խնդիրը բարդ է և բանակցությունները շուտ չեն ավարտվի։ Հայաստանի փոխարտգործնախարարին այսօր խնդրեցինք մանրամասնել, ինչ են նշանակում Ռուսաստանի արտգործնախարարի այդ խոսքերը։ Բոլորս հասկանում ենք, որ շատ բարդ խնդիր է, առավել ևս, որ կողմերից մեկը դիխորոշումը գիտենք ինչպիսին, այդ պայմաններում բնական է ինք ամեն ինչ անում է, Բաքուն որ ստատուս կվոն պահպանվի։ Դուք էլ եք այդ կարծիքին, որ իրոք բանակցությունները շուտ չեն ավարտվի և այսպես ճեղքում սպասել առաջիկայում խիստ կասկածելի է։ Գիտեք խնդիր ինչու մեկանում, եթե կողմերից մեկը ունի հետևյալ դիրքորոշումը, կամ ամեն ինչ կամ ոչինչ, ապա բնականը բանակցություններում կլինի ոչինչ։ Կամ եթե հարցամդրումը դրվում է, կամ ամեն ինչ կամ պատերես, ապա բնականը որևէ առաջատար չի կարող լինել։ Ու այնքան ժամանակ, քանի դա շատ տեսանելի է բոլորի համար, քանի Բաքվի դիրքորոշումը չի փոխվի, ուրեմն առաջընթաց չի լինի։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր մեկնել է Բրյուսել, այդ թվում մասնակցելու Եվրամիության Արևելյան գործընկերության գագաթնաժողովին, սպասվում է, որ վաղը Բելգիայի մայրաքաղաքում Հայաստանի ու Եվրոպական միության միջև կստորագրվի համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը, որը նախաստորագրվել էր այս մարտին Երևանում։ Մյուս կողմից մոտ մեկ շաբաթ առաջ հայտնի դարձավ, որ Եվրամիության Արևելյան գործընկերության գագաթնաժողովի վերջնական հռչակագիրը Կրկին հայտնվել է փակուղում Ղարաբաղյան խնդրի պատճառով, ազատության տեղեկություններով փաստաթղթի տեքստը ամբողջությամբ համաձայնեցված է բացառությամբ Ղարաբաղյան հակամարտությանը վերաբերող ձևակերպումներին առնչվող մասի։ 2 տարի առաջ Կրկին Ղարաբաղյան խնդրի շուրջ տարաձայնությունների պատճառով հռչակագրի ընդունումը հայտնվել էր տապալման վտանգի տակ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը չկարողանալով առաջ տանել Բաքվի նախընտրած ձևակերպումները, հրաժարվել էր Արևելյան գործընկերության Ռիգայի գագաթնաժողովին մասնակցելուց։ Լրագրողների հարցերին ի վերջո Հայաստանի ու Եվրամիության միջև ստորագրվելու է համաձայնագիրը, Շավարժ Քոչարյանը հորդորեց մեկ օր ևս սպասել։ Եկեք էս մեկ օրն էս սպասենք, մեկ օր է մնացել, բոլոր հարցերի պատասխանը կլինի։ Նաև տեղեկություններ կան, որ 8 երկիր առայժմ չի վավերացվում։ Գիտեք ինչ, անընդհատ չգիտեմ, տարբեր տեղեկություններ կան, նորից եմ կրկնում, մեկ օր է մնացել։ Այդ մեկ օրը բոլոր հարցերի պատասխանը կտա։ Իսկ հրճակագրի հարցը, հրճակագրի հարցը պանքոջը։ Հրճակագիրը հարց է, այնտեղ դեռ բանակցային փուլում է։ Ես մի բան կարող եմ նշել, որ ինքնին այդ համաձայնի ստորագրումը համաձայնագիրը պարունակում է դրույթ կապված ընդհանուր առմամբ Լեռնային Ղարաբաղի
Հայաստան Եվրամիություն համաձայնագիրը։ Այո, այո։ Եվ այդ ստորագրումը համենայն դեպս ապագայում նմանատիպ հարցերը կհանի։ Այս փուլում դեռևս բանակցություններ են գնալու։ Չի հետաձգվի ստորագրումը, պարոն Քոչարյան, որտեղ կար որ կարող վտանգավոր։ Ժողովուրդ, մեկ օր էլ դիմացեք, մի տարի դրա մասին խոսում են, մեկ օր դիմացեք։